Բարեկամներս, Հուդայի 1:4-ում գրված է. «Որովհետև մի քանի մարդիկ ներս պրծան, որոնք առաջուց հաստատված էին սույն այս դատաստանի համար, ամբարիշտներ, որ մեր Աստծո շնորհքը անառակության դարձրին և ուրանում են այն միակ իշխանին, Աստծուն, և մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Ամեն այն մարդը, որը չի հավատում Աստծուն, դատապարտվում է։ Եթե դուք ցանկանում եք զղջալ, դա պետք է անեք ձեր ամբողջ սրտով»։ Ինչ ցավալի է, ովքեր մեր Աստծո շնորհը վերածում են անառակության։ Նրանք կարծում են, որ Աստված ոչինչ չարժե։ Նրա շնորհը մեր ամենամեծ օրհնությունն է, բարեկամներս։ Այս մարդիկ չեն պատկերացնում, թե իրենց ինչ է սպասվում։ Եթե դուք այդ մարդկանցից մեկն եք, կանգ առեք և վերադարձեք Աստծուն։ Աղոթենք։ Հայր, նայիր, թե քանիսն են քո դեմ ապստամբել և կորցրել քո հանդեպ հարգանքը։ Ողորմիր նրանց և օգնիր նրանց դարձի գալ, այլապես նրանք կապրեն հավիտենական դատապարտության մեջ։ Աղոթում եմ և օրհնում եմ բոլոր նրանց, ովքեր հիմա աղոթում են ինձ հետ։ Վախեցեք և հարգեք Աստծուն և ապրեք ձեր կյանքը նրա հետ Հիսուսի անունով։ Ամեն։